Ինչ կապված է գերիների հետ, ամեն դեպքում ստեղ կան առաջնահերթություններ, հա։ Տեսակցելը առաջնահերթություն չէր մեր կողմից, թեև մենք այդ հարցը Երևանում բարձրացրել ենք։ Մեզ համար կարևոր է, որ վերադարձի առումով լինի առաջընթաց։ Եվ հիմնականում այդ հարցին է անդրադարձ եղել նաև ադրբեջանական կողմի։ Հարցը քննարկվում է, հարցը միգուցե կստանա որոշակի լուծում, բայց երբ եւ ոնց եւ ինչպիսի լուծում դա կլինի, երևի կտեսնենք մոտակա ժամանակ։ Որոշ մանրամասներ կան, քանի որ դրանք վերջնական չեն, ես չէի ուզենա դրանց մասին խոսել, բայց պետք է նաև մենք հասկանանք մի բան, որ գերիների հարցի նկատմամբ ինչպես էմոցիոնալ վերաբերմունք կա մեր հասարակությունում, նույնպիսի վերաբերմունք կա նաև հակառակ նշանով ադրբեջանական հասարակությունում, որ իրենք պատասխանատու են շատ բաների համար, որը, ասենք, Ադրբեջանի համար ցավ է, ադրբեջանական հասարակության համար։ Եվ անգամ եթե դա օբյեկտիվ պատկերացում չի, դա ազդեցություն է թողնում գործընթացի վրա։ Եվ այդ ուղղությամբ պետք է աշխատել։ Եվ այդ պատճառով կարևոր է և լրատվամիջոցների համարժեք ադեկվատ աշխատանքը, դրա համար անհրաժեշտ է փաստերի ստուգման գործընթացը, որի շուրջ մենք նույնպես պայմանավորվել ենք, և այդ փաստերը կարող են վերաբերել և այդ գերիների դերի հետ կապված հակամարտության շրջանակներում, որտեղ այստեղ էլ բազմաթիվ առասպելներ կան, և ընդհանրապես իրավական գործընթացի հետ ոչ մի առնչություն չունեցող մոտեցումներ և գնահատականներ։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ դա քաղաքական պրոցես է ավելի շատ, քան իրավական պրոցես։ Եվ եթե մենք կարողանանք նաև փաստերի ստուգման, լրատվամիջոցների աշխատանքի շնորհիվ, քաղաքասարակության շփումների շնորհիվ դա բերենք հնարավորինս իրավական դաշտ և ազատել քաղաքական էմոցիոնալ վերաբերմունքից, այդքան խնդրի լուծումը ավելի դյուրին և իրատեսական կլինի։ Մնացածը, հա, խնդրեմ։ Պարոն Ավասադյան, այսինքն առաջնահերթություն չէ, դա ձեր մեկնաբանությունը, դուք ասում եք։ Տեսակցելը առաջնահերթություն չէ։ Այո, բայց իրենց մերժումը, այսինքն դուք մերժում ստացել եք պաշտոնապես իրենց իրավասու Եթե դա չի առաջարկվել որպես ծրագրի մաս, նշանակում է մերժվել է։ Որտեւ մեզ առաջարկվել է օրակարգ մեր այցելության, մենք դրա վերաբերյալ ունեինք որոշ մեկնաբանություններ, եւ քանի որ առաջարկի մեջ չկար տեսակցությունը, թեեւ մենք այդ ցանկությունը հայտնել ենք, դա նշանակում է այդպես պարկեշտ մերժում։ Իսկ ձեր քննարկումներում, այսինքն արդեն այնտեղ ձեր Այնտեղ մենք հիմնականում քննարկում ենք վերադարձի հնարավորությունը, քանի որ դա է առաջնահերթությունը։